Մարգարիտ Բրուտյան. Մարգարիտ Բրուտյանը մի առիթով ասել է, թե պետ 20-րդ դարը մարդկության համար եղավ խելագար պատերազմների, կոտորածների, տեղահանությունների, բնության արհավիրքների դար, այնուամենայնիվ ես ինձ համարում եմ բախտավոր աստղի տակ ծնված, իմ ապրած բոլոր ողբերգություններով հանդերձ։ Նա ծնվել է Ալեքսանդրապոլում, նախնիները Մուշտարոն գավառից էին, որոնք տեղափոխվել են Մարալիկ, այնտեղ հիմնադրել Դաշղալա, այժմ Քարաբերդ գյուղը։ Ծննդավայր Ալեքսանդրապոլ Լենինականը, հարուստ երաժշտական ավանդույթներ ունեցող այդ երբեմնի մշակութային կենտրոնը, մտավորականների, արվեստագետների, բանաստեղծների, աշուղների փայլուն սերունդներ է տվել։ Իրավամբ այդ շարքում է նաև Մարգարիտ Բրուտյանի պապը, երաժիշտ բանահավաք, տեսաբան, խմբավար, նկարիչ, մանկավարժ և երաժշտահասարակական գործիչ Արշակ Բրուտյանը, որից ժառանգած հատկանիշները հետագայում ցայտուն դրսևորվում են արվեստագետ թոռնուհու ողջ գործունեության մեջ։ Մինչ այդ Բրուտյանն անցնում է ուսումնառության լուրջ ճանապարհ, սկսելով այն հայրենի քաղաքում, շարունակելով Երևանում, ապա Լենինգրադում, հաղթահարելով կրթական և ստեղծագործական կյանքի աստիճանական փուլերը։ Բրպտուն արվեստագետի գործունեությունը ի սկզբանե ընթացել է մի քանի ուղություններով՝ գիտական, մանկավարժական, երաժշտահասարակական, կազմակերպչական։ Որպես մանկավարժ, Բրուտյանն իր գործունեությունը սկսել է Ռոմանոս Մելիքյանի անվան ուսումնարանում սովորելու տարիներից, իսկ 1946-ից մինչև իր կյանքի վերջը նա դասավանդել է Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայում։ Բրուտյանը, որպես հայ երաժշտական ֆոլկլորագիտության բնագավառի առաջատար մասնագետ, բեկումնային դեր խաղաց ժողովրդական երաժշտական ստեղծագործության խոր ուսումնասիրության ճանապարհին, այն դնելով համակարգված ուսումնական ընթացքի վրա։ Գիտնական ու մանկավարժ Բրուտյանը հիմնեց ազգային դպրոց, որի գոյությունը առաջին անհրաժեշտություն էր Կոմիտասի անունը կրող կոնսերվատորիայի ուսումնական ծրագրում։ Բրուտյանը հիմնադրեց հայ ժողովրդական երաժշտական ստեղծագործության կաբինետը, որը դարձավ հայ ժողովրդական երգ-երաժշտությունը հավաքող, ուսումնասիրող, տարածող, նրա հիմնախնդիրներով զբաղվող և երիտասարդ երաժշտագետներին ազգային ոգով դաստիարակելու կարևոր օջախ։ Ահա թե ինչ մաղթանքով ու խորհրդով գիտնական, երաժշտագետ, ֆոլկլորագետ, մանկավարժ, հասարակական գործիչ, մեծ եռանդի տեր արվեստագետ Մարգարիտ Բրուտյանը դիմում էր հայ արվեստագետներին, մտավորականներին, երիտասարդությանը։ Հավատարիմ մնացեք և պահպանեք ձեր ակունքները, հավատացեք ժողովրդի հիշողությանը, իմացությանը, իմաստությանը։ Պետք է միշտ հիշել այս մեծ անունը՝ Մարգարիտ Բրուտյան։